որ ինչի մասին ուսները լրում են, ուրիշները լրում են։ Նախ արդ կունենանք մենք փակագծեր բացելու եւ ալիերտ լայնվելու մեր հանրային հավաքի ժամանակը, որտեղի կունենա վաղը, վաղը արդեն այն ամսի 28-ին ժամը 6-ին ազատության հրապարակում։ Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր իշխանությունների օրոք ունեցել է քաղաքական բանդարկյալներ, ունեցել է գերզված ընտրություններ։ Եվ ճիշտ է, որ այս իշխանության, այս գործակցապետության ներքո այդ գերձիկները, այդ կոռուպցիան, այդ քաղաքական բանդարկյալների թիվը ավելացել է, խորացել է և դարձել է համակարգային։ Եվ համարում եմ մեծ խիզախություն, որ Զորավար Օհանյանը եւ պարոն Օսկանյանը նաեւ երկար տարիներ իշխանության մեջ ծառայելուց հետո եկել են այդ գիտակցության։ Դա շարքային չինովնիկի պաշտոնյայի բանը չի։ Եվ այն, որ մենք այսօր միասին ենք նստած, ոմանց մոտ, ամեն մեկի զորակցողի մոտ կարող է ինչ-որ հարցեր բարձրացած լինի, բայց ես համարում եմ, որ այստեղ կա բարձր քաղաքացիական եւ ազգային գիտակցություն, որ պարզապես, ինչպես ժողովուրդն է այս ասում, այսպես շարունակել չենք կարող։ Եվ ավելի երկուսը, թե նաև հիշատակի հարգանք մատուցելու օրը մեր հրաշալի հերոս զինվորներին, և պետք է փոխվեր այդ օրը, այնուամենայնիվ նաև առիթ է, որ այդ հարգանքը մենք մատուցենք այլ ձևով համակարգը փոխելով, ազատություն և արդարություն ընդունությունների միջոցով վերշակես բերելու մեր ժողովրդին։ Հիմա Վարդանը խոսեց նրա մասին, որ արդեն փաստերը կան, ապացուցողական կենդանի իրեղեն այդ փաթեթը կա, որը ցանկացած ժողովրդավարական քաղաքագետի երկրում պիտի թիմ հանդիսանար չեղարկելու ընդունությունները կամ կատարող հրահանգող կուսակցությանը բացառելու համար։ Եվ սա միայն մի փոքր պատկերի, ամբողջ պատկերի մի փոքր մասնիկն է, բոլորը գիտեն դա։ Հիմա սա մի լավ երիտասարդ գազմագերբություն է, որ կատարեց։ Ես վստահ եմ, որ կան հետաքննող լրագրողներ, կան ուսակցություններ, մասնակիցներ, շարքային քաղաքացիներ, որ կարող են ավելացնել այս հրավերը, բայց այն, որ 130 հաստատությունների դնորեններ, այն, որ իրավապահ մարմինների քրեական բաժիններ, այն, որ նաև առողջապահության համակարգի դարբեր գործիչներ հանրային սեկտորից նաև մեղսակցում են և խոստովանել են իրենց մեղքը, բերում են նրան, որ հանրապետական կուսակցությունը պետք է բացառվի այս ընտրությունից, և վարչապետի կառավարությունը պետք է հրաժարական դա։ Դա ինչ է նշանակում, որ այն հաստատությունները, որտեղ մեր երեխաները պիտի ստանան իրենց քաղաքացիական կրթությունը, իրավունքի, օրենքի, հպարտ քաղաքացիներ լինելու մասին, իրենք սպառված են ընդրագեղձիկով ծնողների, աշակերտներին, համակաղակայցներին սպարտնալով, ահապեգելով և այլն։ Եվ սա արդեն տեսական չէ, դուք մեկ-մեկ ասում եք, որն է ապացույցը, դուք եվս ունեք ապացույցներ։ Եվ այն, որ եղել են այդ ուտեչկաներ գեներալ Օհանյան լրատվամիջոցների միջոցով, դա նոր բան չէ, դա եղել է բոլոր իշխանությունների օրոք, ուղղակի այսօր այնքան եղել է համակարգված և սաստիկ, որը բերել է այս երեք մարդկանց և նաև այլ մասնակետների, տնտեսակետների, ռազմական գործիչների, ազատամարտիկների, ուսանողների մի ցուցակով ներկայացնենք ձեզ և մեր հանրությանը այդ ծրագիրը, այդ նաև կադրային այլընտրանքը, որը վերջապես առաջարկելու է, որ Հայաստանը վեր գնա այդ կուսակցապետությունից և դառնա հանրապետություն։ Ինչ վերաբերում է Սամվել Բաբայանին, այո, դա մեծ հարված էր ազգային մեր անվտանգությանը, դրա բովանդակությունը և թայմինգի ժամանակի ընտրությունը հիմնավորում են այն մոտեցումը, որ սա քաղաքական ենթատեքստ ունի, քաղաքական նպատակ ունի, նրա փաստաբանը արդեն ասել է, որ ինքը հերքում է նման գավ, և մենք չենք հպարտանում, որ Սամվել Բաբայանի նման գործիչ, քաղաքացի, հրամանադար, հերոս բանդարկվում է, և ինքը բանդարկվում նաև այդ պատճառով, որ ինքը համագիր է մեր դաշինքին, մենք դրա կարիքը չունենք, Բայց մենք պետք ունենք այսօր, որ շարքային քաղաքացին հասկանա, որ իր ձեռքում է
Ա մեր երկրի ավական, եթե ինքը ուզում է քաղաքական բանդարկաների ազատ արձակում, եթե ինքը ուզում է իրապես իշխանությունների վերջնական փոփոխություն, եթե ինքը ուզում է վերջապես ապրիլ այն երկրում, որտեղ դնորենները ուսուցիչները որպես գործիք լծակ մահակ չեն օգտագործում, ինքը հնարավորություն ունի այդ քաղաքնի կվերագրությունը կատարել։ Եվ նույնպես մեր հանձնաժողովների անդամներին, ում վրա դուք լավ գիտեք, հիմա ճնշումներ են դրում, թե մեր տեխնացուներին, թե հանձնաժողովի անդամներին։ Մեծ ճնշում է գնում, գնում է հանրապետական շտաբներից, գնում է ազգային անվտանգության ծառայությունից, որ փոխանակ պաշտպանի մեր քաղաքացու և քաղաքական կուսակցությունների, դաշինքների, տեխնացուների, հանձնաժողովների անդամների իրավունքները, հակառակն է անում, ինքը դառնում է մեր պետական կառույցները դարձել են կուսակցության գործիք։ Ամոթը հակաժողովրդավարական է և մեր բարդականությունն է այս վիճակը փոխել, և հանձնաժողովականները բարդավոր են իրենց գործը կատարել, և մենք կգանենք բոլոր հանձնաժողովականների կողքին, ովքեր կկատարեն իրենց քաղաքացիական բարդքը։ Մենք գիտենք, որ նախագահական վերջնությունների ժամանակ մեր թույլ օղակը հենց դա է, ժողովուրդ իր գործը արեց, բայց որոշ հանձնաժողովներ, հատկապես գյուղերում, նաև որոշներ քաղաքում, այնպես արեցին, որ այն հաղթանակը, որ ժողովուրդը արձանագրեց, որոշ գյուղերում դարձավ զերո կամ մինուս կամ չգիտեմ ինչ։